Ողջույն, ազգային ժառանգությունը շարունակում էր հայոց պատմություն թեման։ Այսօր խոսելու են Երևանդունիների արքայատոմի, նրանց վրա իշխող Աքեմենյան Պարսկաստանի և հետո Երևանդունիների արքայատոմի վերականգնման մասին։ Եվ այսպես հայկազունների նոր թագավորությունը Քրիստոսից առաջ 7-ից 6-րդ դարում։ Պարոյի նահապետը հայոց թագավոր։ Ինչպես արդեն ասվել է, Քրիստոսից առաջ 9-րդ դարի կեսերին հայկական լեռնաշխարհի կենտրոնական և հյուսիսային շրջաններում իշխում էր հայկազունների ավագ ճյուղի ներկայացուցիչ Արամը։ Քրիստոսից առաջ 9-րդ դարի վերջին Քրիստոսից առաջ 8-րդ դարի սկզբին Հայաստանի ողջ տարածքն իր իշխանության տակ միավորվեց մեկ հայկական արքայատոմ, որի մայրաքաղաքը Տուշբավանն էր։ Ըստ Մովսես Խորենացու, հայկազունիների ավագ ճյուղի ներկայացուցիչ սկայորդի իշխանություն է ստեղծում Հայաստանի հարավ-արևմուտքում։ Նա այնքան էր ուժեղացել, որ Քրիստոսից առաջ 681 թվականին առանց վարանելու ապաստան է տալիս ասորեստանի թշնամիներին։ Քրիստոսից առաջ 7-րդ դարի 2-րդ կեսին Վանի թագավորության թուլացմանը զուգընթաց սկայորդու որդի Պարոյի գլխավորությամբ հզորանում էր այս իշխանությունը։ Պարոյը տիրում է Վանալճից մինչև Եփրատ ընկած ողջ տարածքին։ Նա դաշին կնքեց Մարաստանի և Բաբելոնիայի հետ ընդդեմ ասորեստանի։ Քրիստոսից առաջ 612 թվականին դաշնակիցների զորքը գրավեցին ասորեստանի մայրաքաղաք Նինվեն։ Դրան մասնակցելու համար Պարոյի հայկազունին թագադրվեց Մարաստանի արքայի կողմից և ճանաչվեց Հայաստանի թագավոր։ Երևանդ առաջին սակավակյաց։ Քրիստոսից առաջ 580-570-ական թվականներին Պարոյին հաջորդեց նշանավոր դարձած Երևանդ առաջին սակավակյացը։ Վերջինիս անունով էլ հայկազունիների արքայատոմի նոր ճյուղը պատմագրության մեջ կոչվում է Երևանդական կամ Երևանդունիներ։ Երևանդ սակավակյաց ուներ 40,000 հետևակ և 8,000 հեծյալ զորք։ Այն ժամանակներում դա բավական մեծ ուժ էր։ Նրա օրոք թագավորության սահմանները հյուսիսում հասնում էին Կուրգետ և Սև ծով։ Արևելքում Մարաստան, հարավում հյուսիսային Միջագետ, իսկ արևմուտքում Կապադովկիա։ Այսպես ձևավորվեց համահայկական երկրորդ թագավորությունը։ Տիգրան առաջին Երևանդյան։ Երևանդ սակավակյացին հաջորդեց որդին Տիգրան առաջին Երևանդյանը Քրիստոսից առաջ 570-525 թվականներին։ Մովսես Խորենացին նրան համարում է հայկի և Արամից հետո ամենաքաջ հայկազունին։ Հույն պատմիչ Քսենոֆոնը տեղեկացնում է, որ Տիգրանն աշակերտել էր մի փիլիսոփայի և աչքի էր ընկնում իր իմաստությամբ և տաղանդով։ Քրիստոսից առաջ 550-ական թվականներին Տիգրան առաջինին աջակցեց Պարսից արքա Կյուրոս Մեծին, տապալելու Մարաստանի տերությունը, քանի որ վերջինս բազմիցս արշավել էր Հայաստանի դեմ։ Կյուրոս Մեծը ստեղծեց պատմական տերությունը, որը մինչ այսօր գոյություն ունեցած աշխարհակալ տերություններից ամենամեծն էր։ Վերջինիս սահմանները միջերկրական ծովից և Եգիպտոսից ձգվում էին մինչև Հնդկաստան։ Կյուրոս Մեծի գլխավոր դաշնակիցն էր Տիգրան առաջինը։ Նրա իշխանությունը բուն Հայաստանից բացի տարածվում էր նաև Կապադովկիայի, Վրաստանի և Աղվանքի վրա։ Հայաստան արտոնյալ դիրքեր ուներ Կյուրոսի մեծ տերության մեջ, որը պահպանվեց նաև Կյուրոս Մեծի հետ մինչև Քրիստոսից առաջ 522 թվականները։ Տիգրան Երևանդյանին հաջորդեց նրա ավագ որդի Վահագնը։ Նրա անունով էլ կոչվում է Իպատիվ ռազմի և քաջության աստված Վահագնը։ Հայաստանը Աքեմենյան տերության կազմում։ Քրիստոսից առաջ 522 թվականին Պարսկաստան տերության մեջ սկսվեց գահակալական կռիվներ։ Դրանք ավարտվեցին Աքեմենյան տոհմի ներկայացուցիչ դարեի հաղթանակով։ Դարե առաջինի դեմ ապստամբեցին տերության կազմում գտնվող շատ երկրներ։ Հայաստանը չճանաչեց դարեի իշխանությունն ու օրինականությունը։ Դարե առաջինը պատերազմներ սկսեց իր հակառակորդների դեմ, որոնց մասին է պատմում նրա թողած Բեհիցունյան եռալեզու արձանագրությունները։ Այդ արձանագրության պարսկերյան մասում Հայաստանը կոչվում է Արմինա, էլեմենտներում Հարմիյուն, իսկ Բաբելոններում Ուրարտու։ Եթե դարե առաջինը մյուս երկրները կարողանում էր նվաճել առանց դժվարության, ապա դեպի Հայաստան պահանջվեց 5 արշավանք, և միայն 5-րդ արշավանքից հետո հայերը ընդունեցին դարե առաջինի գերիշխանությունը։ Նույն արձանագրությունը հաղորդում է, որ հայազգի Արախան Խալիդիայի որդին էր ղեկավարում դարեի դեմ Բաբելոնիայի բարձրացրած ապստամբությունը, որը նույնպես ճնշվեց։ Հայաստանը Աքեմենյան տերության կազմում։ Քրիստոսից առաջ 521 թվականին Հայաստանը թեև Աքեմենյան գերիշխանության տակ էր, սակայն ուներ որոշակի արտոնություններ։
Հայաստանում շարունակվում էին իշխել հայկազունիների երվանդունիները, նրանք հատում էին սեփական դրամ և վայելում լիակատար ներքին ինքնավարություն։ Քրիստոսից առաջ 520 թվականին Աքեմենյան տերությունը բաժանվեց 20 վարչական մեծ միավորների, նույն սատրապությունների։ Հայաստանը կազմում էր 13-րդ սատրապությունը։ Նա այդ կարգավիճակով Աքեմենյան տերության կազմում մնաց մինչև Քրիստոսից առաջ 331 թվականը։ Հույն զորավար և պատմիչ Քսենոֆոնը Քրիստոսից առաջ 401 թվականին այցելել է Հայաստանի տարածք։ Նա տեղեկացնում է, որ այդ ժամանակ Հայաստանի սատրապն էր Օրոնտեսը, նույն Երևան II-ը։ Վերջինս բարձր դիրքեր էր գրավում տերության մեջ։ Երևան II-ը հատել է սեփական պատկերով ոսկե, արծաթե և պղնձե դրամներ։ Ըստ Քսենոֆոնի, Հայաստանի արևմտյան մասերում իր կառավարիչը Տիրիբազ անունով նա ենթարկվում էր Երևան II-ին։ Ամեն գյուղ ուներ իր գյուղապետը։ Քսենոֆոնը նկարագրում է Հայաստանը որպես հարուստ տնտեսության և հյուրընկալ ժողովուրդ ունենալու երկիր։ Պատմիչի վկայությամբ չկար մի տուն, որտեղ իրենց չհյուրընկալեին բազմապիսի խմիչքներով և մսեղեն կերակուրներով։ Հույն հեղինակն առաջին անգամ Հայաստանը տեսել գարեջուրը։ Քրիստոսից առաջ 336 թվականին Աքեմենյան տերության գահին բարձրացավ վերջին տիրակալ դարը III-ը։ Նա մինչև այդ եղել էր Հայաստանի սատրապը և հայոց գահի վրա կրել էր արշակունիների տիտխոսը։ Նույն թվականին Հայաստանին սատրապ է դառնում երվանդունիների տոհմից Երևան III-ը։ Նրան էլ վիճակված էր վերականգնելու Հայաստանի թագավորությունը։ Հայկազունիների երվանդունիների թագավորության վերականգնումը, Ալեքսանդր Մակեդոնացու արշավանքները և Հայաստանը։ Քրիստոսից առաջ 336 թվականին Մակեդոնիայում գա բարձրացավ 20-ամյա Ալեքսանդրը։ Նրան վիճակված էր դառնալու համաշխարհային պատմության նշանավոր դեմքերից մեկը։ Քրիստոսից առաջ 334 թվականին Ալեքսանդրը պատերազմ սկսեց Աքեմենյան տերության դեմ։ Հակառակորդների միջև վճռական ճակատամարտը տեղի ունեցավ Քրիստոսից առաջ 331 թվականին Գավգամելայի մոտ։ Դարը III-ը պարտվեց և դիմեց փաղուստի։ Շուտով նա սպանվեց, իսկ Աքեմենյան տերությունը կործանվեց։ Հայերն Աքեմենյան զորքի կազմում մասնակցում էին Գավգամելայի ճակատամարտին։ Մեծ հայկի զորքերը ղեկավարում էր Օրոնտեսը Երևան III-ը, իսկ փոքր հայկինը Միթրաուտեսը։ Հայկական զորքերը հերոսաբար մարտնչեցին և արժանապատվորեն հայրենիք վերադարձան։ Գավգամելայի ճակատամարտից հետո ստեղծվեց բարենպաստ իրավիճակում վերականգնվեց Հայաստանի անկախությունը։ Օրոնտես III-ը թագավոր հռչակվեց Մեծ Հայկում, իսկ Միթրաուտեսը Փոքր Հայկում։ Այսպես վերականգնվեց հայալեզու երևանդունիների թագավորությունը։ Մակեդոնական և հայկական զորքերի հաջող բախումը տեղի ունեցավ 2-3 տարի անց, երբ Ալեքսանդրի զորաբանակներից մեկը Մենոն զորավարի գլխավորությամբ ուղարկվեց գրավելու բարձր հայկի ոսկու հանքերի շրջանը։ Ինչպես վկայում է հույն մատենագիր Ստրաբոնը, հայերը ոչնչացնում են նրա բանակը, իսկ զորավարին խեղդամանում։ Դրանից հետո Ալեքսանդրը Հայաստան նոր զորք ուղարկելու փորձ չարեց և խուսափեց հայերի հետ նոր արճակատումից։ Փաստացի մենք ունենք մի ճշմարտություն, որ աշխարհակալ Ալեքսանդր Մակեդոնացին գրավելով Եվրոպան և Ասիայի զգալի մասը ընդհուպ Հնդկաստան, թևակոխեց և չգիտես ինչու թողեց Հայաստանը առանց արշավանքների։ Չգիտեմ ինչումն է պատճառը, կամ մի հսկայական գաղտնիք, թե իսկապես հայերը կարողացել են մարտնչել այնպես, որ աշխարհակալները չեն կարողացել գրավել Հայաստանը, բայց ունենք մի ճշմարտություն, որ տարածաշրջանում միակ երկիրը, որը գրաված չէր Ալեքսանդր Մակեդոնացու կողմից, դա Հայաստանն էր։ Դարի III-ի իսպանությունից հետո Մակեդոնացին շարունակեց իր արշավանքները դեպի Միջին Ասիա և Հնդկաստան, ստեղծելով աննախադեպ հսկայածավալ մի աշխարհակալություն։ Դրա մայրաքաղաքը հռչակվեց Բաբելոնը։ Ալեքսանդրը մահացավ Քրիստոսից առաջ 323 թվականին 33 տարեկան հասակում։ Նրա արշավանքներով առաջավոր Ասիայում սկզբնավորվել է հունականության հելենիզմի դարաշրջանը։ Հայաստանն այդ դարաշրջան մտավ լիակատար անկախությամբ։ Ալեքսանդրի վեպն ու Հայաստանը։ Ալեքսանդր Մակեդոնացու մասին առասպելներ էին ստեղծվել դեռևս նրա կենդանության օրոք, իսկ Քրիստոսից առաջ 240-ական թվականներին առաջին անգամ հունարենով գրվեց Ալեքսանդրի վեպը։ Վեպում Ալեքսանդրը ձգտում էր հասնելու անմահության, որի համար է ճանապարհ բռնում դեպի հայոց աշխարհ, որտեղ ակունքներ Եփրատի և Տիգրիսի։ Հայկական հատկանշական է, որ դրանից շուրջ
2000 տարի առաջ գրի առնված շումերական Գիլգամեշ էպոսում եւս հերոսը ձգտում էր անմահության եւ բռնել էր ճանապարհը դեպի Արատը, այսինքն Հայաստան։ Մենք ունենք մի ճշմարտություն, որը խոսում է Աստվածաշնչյան 4 գետերի մասին, որոնցից երկուսը անցնում էին Հայաստանով, եւ երբ նկարագրում են Եդեմը, հենց հայկական լեռնաշխարհն է պատկերվում։ Այսինքն մենք գիտենք մի ճշմարտություն, որ շատ ու շատ առասպելներ եւ էպոսներ եւ ինչու իրականություն չդարձած պատմությունները, որ առաջնորդները ձգտում էին Հայաստանը գրավել կամ նվաճել հենց անմահության համար։ Փաստորեն, երբևէ Հայաստանը չմտած Ալեքսանդրը վիպական ավանդության մեջ բռնում է նրա ճանապարհը։ Դրա պատճառն այն էր, որ հին արևելքի հոգևոր ընկալումներում մեր երկինն էր համարվում Եդեմ դրախտը, որտեղ էլ եւ պահվում էր անմահության խորհուրդ։ Հայոց թագավորությունը Քրիստոսից առաջ 3-րդ դարում։ Հայաստանը Քրիստոսից առաջ 4 դարի վերջին Ալեքսանդր Մակեդոնացու մահից հետո նրա աշխարակալությունը բաժանվեց մի քանի մասի։ Դրանից ամենանշանավորը Հայաստանին հարվածից սամանակից Սելևկյան տերությունն էր։ Քրիստոսից առաջ 4 դարի վերջում մակեդոնացիները բռնազավթել էին Կապադովկիան։ Սպանված թագավորի որդին կարողանում էր վերականգնել հայկական գահին շնորհիվ հայոց արքայի ստացած զորքերի։ Դա վկայում է, որ նորանկախ Հայաստանն արդեն Քրիստոսից առաջ 4-րդ դարի վերջին ծառա կշիռ ուժեր տարածաշրջանում, հայկական թագավորությունը եւ Սելևկյան տերությունը Քրիստոսից առաջ 3-րդ դարում։ Սելևկյան տերությունը Քրիստոսից առաջ 3-րդ դարում բազմիցս փորձեց նվաճել Հայաստանը, սակայն այդ ջանքերը ապարդյուն անցան, որովհետեւ հայկական երկու թագավորությունները մեծ հայկը եւ փոքր հայկը գործում էին միասնաբար։ Քրիստոսից առաջ մոտ 260-ից 240-ական թվականներին իշխած հայոց արքա Սամոս Երևանդականը կառուցեց Կոմագենեի կենտրոն Սամոսսար քաղաքը։ Նա հատեց դրամներ, որոնք մեծ հասած առաջին հայկական արքայական դրամներն էին։ Ավելի վաղ դրամներ էլ հատել Երևան II-րդը եւ Տիրբազը, որոնք սակայն ոչ թե անկախ արքաներ, այլև Աքեմենյան տերության հայ սատրապներ էին։ Քրիստոսից առաջ 240-ական թվականներին Շամին հաջորդեց նրա որդի Աշամը, որը կառուցեց Արտաշատ քաղաքը Ծոպքում։ Աշամի մասին տեղեկանում ենք, որ նրա արքան հզոր է, որ կարողացել էր ապաստանտալ Սելևկյան տիրակալի դեմ ապստամբած նրա եղբորը։ Մեծ հայկի Երևանդականների թագավորության անկումը Քրիստոսից առաջ 3-րդ դարի վերջին Հայաստանը թուլացել էր։ Դրա նպաստավոր պայմանները ստեղծվեցին Սելևկյանների վաղեմի ծրագրի իրականագործման համար, ինչպիսին նպաստեց նաև հայերի ներքին պարակտությունը։ Քրիստոսից առաջ 201 թվականին Սելևկյան արքան Անտիոք III-ի զորքերի հայազգի զորավարների Արտաշեսի եւ Զարեհի գլխավորությամբ արշավեցին Հայաստան։ Երևան 4-րդ վերջինը զոհվեց մայրաքաղաք Երևանդաշատի Փարիսների մոտ։ Այնուհետև գրավվեց մեծ հայկի հոգևոր կենտրոն Բագարանը, որտեղ սպանվեց Երվաս գրմապետը Երևան 4-րդ արքայի եղբայրը։ Դրանով Քրիստոսից առաջ 201 թվականին մեծ հայկում վերջ դրվեց հայկազունիների երևանդական ճյուղերի իշխանությունը։ Արտաշեսը մեծ հայկում, իսկ Սարհեը փոքրում նշանակվեցին Սելևկյան կառավարիչներ։ Այդ վիճակը շարունակվեց մինչև Քրիստոսից առաջ 190 թվականը։ Ազգային ժառանգությունը այս դասի համար ներկայացրեց այսքանը։ Մենք հասկացանք, թե որքան կարևոր է Հայաստանը մեզ համար։ Այսինքն, սկսած Քրիստոսից առաջ 4000 թվականից, այսինքն հին աշխարհակալներից մինչև ներկա մասոնական խաղերը, մենք տեսնում ենք, որ Հայաստանը թատերաբեմ է։ Թե ինչ գաղտնիք եւ ինչ ճշմարտություն են պարունակում այն, այնուամենայնիվ մենք տեսնում ենք, որ Հայաստանը իր վերջնական եւ ամենավատ վիճակից անգամ դուրս է գալիս մի հոգեվոր եւ հզոր ուժի միջամտությամբ։ Դա հենց այն գաղտնիքն է, որը կոչում է մեր պետությունը Հայաստան։ Իսկ մենք պետք է գնահատենք այն ունեցածը, թեկուզ փոքր, բայց արժեքավոր, որը որ դեռ կա։ Շնորհակալ եմ Էջին հետևելու եւ դասերը լսելու համար։ Հուսով եմ կցանկանաք լսել նաեւ մյուսը եւ կշարունակեք սովորել հայոց իրական պատմությունը, որը ցավոք սրտի այլևս չկա դասագրքերում։